Ջալալ Հարությունյանի խոսելուց հետո իրավիճակը կտրուկ լարվեց։ Ինչ է կատարվել Արցախում։ Ջալալ Հարությունյանը ոտքի կանգնելուն պես հանդիպում ունեցավ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Այդ հանդիպումը անցել է բավականին լավ վիճակով, այսինքն Ջալալ Հարությունյանը բավականին առողջացած վիճակով գնացել է հանդիպման ու ինչ են խոսել դա դեռ հայտնի չէ, բայց որոշ փակագծեր ի հայտ է դառնում Հարությունյանը։ Ջալալ Հարությունյանը իր ոտքով գնացել է հարցաքննության ու ասել է հետևյալը. Ինքը չի կարծում, որ կարող էին ադրբեջանցիները հստակ առանց ցեղեկությունների իմանային, թե իր մեքենան որտեղից որտեղ է շարժվելու և ճշտ գրի հարված հասցնել նրան։ Հետևաբար ամեն ինչ բացահայտվելու է։ Արայիկ Հարությունյանն էլ չի մնալու իր տեղում, նրան էլ պետք է հեռացնել ու բերել նորին։ Իսկ նորը ով է? Ջալալ Հարությունյանը, հրամանատար, ով որ պատերազմի օրերին վիրավորվեց, եթե նա չվիրավորվեր և պատերազմի ողջ ընթացքին մասնակցեր, հնարավոր այս պատերազմը այլ ընթացք կստանար։ Հնարավոր տարբերակները շատ են այս պատերազմում, գոնե քիչ կորուստերով դուրս գալու համար, բայց կա մի բայց։ Նախ Արցախում իշխանությունները խաբեցին, հետո Հայաստանում իշխանությունները խաբեցին ժողովրդին։ Ինչու են խաբում ժողովրդին, որ պատերազմը չդադարեցնեն։ Ներկայացրեք իրավիճակը ճշտ գրիտ ու ասեք, եթե չեք ուզում 5000 անմեղ տղաներ գնան զոհվեն, ուրեմն պետք է Շուշիում գան ապրեն 90% ադրբեջանցի, բայց Շուշին մնար հայկական վերահսկողության տակ։ Հրաժարվել են Շուշից էլ, հրաժարվել են նաև փրկել է տղաների կյանքը։ Այդ մեկնաբանություն այս ամենին չի կարող տրվել, եթե ներկայացնեն ժողովրդին իրավիճակը, թե ինչ է կատարվում, ոչ թե Արայիկ Հարությունյանը ուրախ ժպիտով մտնում էր ուղիղ եթեշ, կարծես սեփական հարսանիքից նոր էր վերադարձել, ու ժողովրդին ասում է, գիտեք ինչ կա, ադրբեջանցիները Շուշից 5 կիլոմետրի վրա են, բայց անհանգստանալու առիթ չկա, եկեք միասին կռվենք, հնարավոր է փրկել ավելի շատ տղաների կյանք, որը չի արվել։ Եվ Ջալալ Հարությունյանը, այո, միանշանակ պետք է ստանձնի Արցախի նախագահի պաշտոնը, ինչպես Արայիկ Հարությունյանն էր ասել, ինքը պետք է հրաժարական տա, Վիտալի Բալասանյանն էլ առաջ էր ընկել ասելով, որ Արայիկը պետք է գնա, մենք է գանք, դուք ուր եք գալիս, դուք գնացեք ու նստեք ձեր տեղում։ Արցախում պետք է նախագահ լինի այն մարդը, ով որ այս պատերազմում արդարացրել է իրեն, ում մասին չեն տարածվում փախուստի մասին լուրեր։ Այս պատերազմը խայտառակություն էր, խայտառակություն չէր, որ պարտվեցինք, այո, կարող ենք մի տեղ էլ պարտվել, մեր պատմության ողջ ընթացքում մենք գրեթե միշտ պարտվողի դերում էինք, միայն Տիգրան Մեծի ժամանակներն էին հաղթական ժամանակներ, ու դրանից հետո սկսվեց խայտառակ պարտությունների շարք։ Խայտառակ պարտությունը դեռ մի կողմ, թույլ ենք եղել, պարտվել ենք, բայց ի՞նչ է նշանակում խաբել ժողովրդին, ժպտալով ասել ամեն ինչ լավ է, ու այդ օրը տալ օրինակ 100, 200, 300 զոհ, անգամ 1 զոհը Հայաստանի համար պետք է լինի մեծ ցավ, սա Չինաստանը և Հնդկաստանը չէ, որ ունենանք շատ մեծ բնակչություն և անտարբեր լինենք մեկս մյուսից նկատմամբ, որովհետև շատ ենք։ Հայաստանում էլ պետք է գան ուժեր, նոր ուժեր, նախկինները չէ, ներկաները չէ, մարդիկ, ովքեր իրականությունն են խոսում, մարդիկ, ովքեր իրականության կողմնակիցն են, մարդիկ, ովքեր գիտեին, որ այս պատերազմը կարող է կանգնեցվել ավելի շուտ ու չի կանգնեցվել այն պատճառով, որ հանկարծ չասեն Շուշին ինչի հանձնեցիք, հիմա են ասում ինչ տարբերություն, տարբերությունը միայն կլիներ այն, որ այն ժամանակ ունենայինք ավելի քիչ զոհ, գերի ու կորուստ, նաև տարածքային կորուստ, հիմա ունենք ավելի շատ կորուստներ ամեն ինչից, տարբերությունը սա էր ու շատ մեծ տարբերություն էր։ Պատերազմի սկզբի 4 օրվա ընթացքում մենք տվել ենք մեր առավել շատ կորուստները, նաև ինչպես կարելի է չսպասել պատերազմի ու զորքին հանկարծակի թողնել, Ադրբեջանը կարողացել է զորքին անակնկալի բերելով հարձակում գործել ու հակահարված նորմալ պաշտպանություն չի ձևավորվել, խուճապահար մարդիկ փախել են ուղակի, 18-ից 20 տարեկան զինվորներն են, որ կանգնել են ու պայքարել են, հետո են մարդիկ, ովքեր որ կամավորագրվել են, կեսը կանգնեցին, դիրք պահեցին, մյուս կեսը զենք եկավ Երևան, թքած ունենալով հայրենիքի ու պատերազմի վրա, հերիք չէր էս պատերազմը ծրագրված ու սարքած էր, նաև Հայաստանի որոշ ուժերի կողմից դեռ երկար տարիներ առաջ, ներկաներն էլ ամեն ինչ տանելով շատ վատ ճանապարհով, իրենց դնելով ռեմբոյի տեղը, մտածում էին միայնակ կարողանալու են կռվել թուրքական բանակի դեմ, թուրքական բանակի դեմ մենք կռվենք, եթե ունենայինք համապատասխան զենք, շատ փող, հզոր տնտեսություն, թողել եք, որ ունենանք, պետք է Հայաստանին այնպիսի մարդիկ, ովքեր կգան իրականությունը բացահայտելու, տեր կկանգնեն երկրին, այլևս այս երկրում խալտուրա չի լինելու, չնայած նրան, որ արդեն պարզ է, թե ինչ է ունենալու այս երկրի ճակատագիրը, եթե շուտով չկանխվի, մեծամասնությունը զզված նախկիններից էլ, ներկաներից էլ
գնացել այս պատերազմի ցավով, ուզում են լքել երկիրը մոռանալով մի բան։ Եթե հայը գնաց իշտնից, թող իմանա, որ այդ անը ապրելու է թուրքը, գալու են ու ապրելու։ ԱՄՆ-ի միացյալ նահանգները Ջո Բայդենի գլխավորությամբ շուտով ստորագրելու է այն ամենը, ինչ պետք է ողջ հայությանը։ ԱՄՆ-ն հայտարարեց, որ Ղարաբաղի հարցը մտել է ԱՄՆ կոնգրես և սենատ քննարկման, հնարավոր է Ղարաբաղի հարցով ընդունվի նոր բանաձև և այդ բանաձևի մեջ հստակեցվի Ղարաբաղի կարգավիճակը, հստակեցվի Ղարաբաղի անկախությունը և հնարավոր է պատժամիջոցներ կիրառվի Ադրբեջանի և Թուրքիայի նկատմամբ Ղարաբաղում ահաբեկչական գործողություններ իրականացնելու համար։ Եվ չի բացառվում, որ Ռուսաստանի Դաշնությունն է այստեղ կործանվող, չէ՞ որ Ռուսաստանն է նոեմբերի 9-ի պայմանագիրը մշակել և այդ պայմանագրով իրականացվել են այն կետերը, որոնք աշխատել են Հայաստանի Հանրապետության դեմ։ Եվ եթե Սենատը ու Կոնգրեսը ընդունեցին բանաձև Ղարաբաղի հարցով, դա միանշանակ ԱՄՆ նախագահը ստորագրելու է։ Թրամփը կարող է մեկ ստորագրությամբ արդեն իսկ ճանաչել հայոց ցեղասպանությունը, երբ կոնգրեսը եւ սենատը հաստատել էին ու ընդունել էին այդ բանաձևը, որը դատապարտում եւ ճանաչում էր ցեղասպանությունը, մնում էր ընդամենը Թրամփի ստորագրությունը եւ վերջ։ ԱՄՆ-ն պաշտոնապես ճանաչում էր հայոց ցեղասպանությունը։ Թրամփին այդ հարցում համոզեցին, թե Քիմ Քարդաշյանը, թե նրա ամուսին Քայնե Ուեստը, բայց ապարդյուն ոչինչ չիրականացվեց, նաեւ հայ համայնքներ ոտքի կանգնել, ոչ մի բան տեղի չունեցավ հայերի օգտին։ Ուղղակի խաբեություն։ Ասում են, այդ բանաձևը ընդունելով ԱՄՆ-ն իր հարաբերությունները արհեստականորեն լարում է Թուրքիայի հետ և չպետք է ինչ-որ մի փոքրիկ պետության խնդիր լուծելու համար ստեղծենք ավելի մեծ խնդիր ավելի մեծ պետության հետ։ Դրա համար էլ հայոց ցեղասպանությունը չճանաչվեց։ Իսկ հիմա հետևյալն է. քանի որ Թրամփը խոսք չէր տվել, որ ճանաչելու է ցեղասպանությունը, նա չարեց դա, բայց Բայդենը խոստացել է և ոչ միայն խոստացել է, այլ նաև ասել է, որ դա չանելը հանցանք է և նշանակում է, որ դու աջակցում ես ցեղասպանություններին։ Հետևաբար, եթե Բայդենը ցեղասպանության աջակցող չէ, ուրեմն նա պետք է ճանաչի ցեղասպանությունը ու սրանից էլ վախենում են թուրքերը։ Թուրքիայի նախագահը սկսել է բանակցություններ ԱՄՆ-ի հետ, ուզում են նոր ծրագրեր առաջարկել և, այսպես ասած, գայթակղելով կարողանան առնել Բայդենին, ինչ որ տնտեսություն զարգացնելու ծրագրեր իրականացնելով Բայդենին ուզում են գցել փակուղի։ Չնայած նրան, որ Թուրքիան առաջին հարվածը տվեց Բայդենին, թուրք պատգամավորներից մեկը հայտարարել էր, որ նա Թուրքիայի թշնամին է, նա ազգությամբ քուրդ է և նրա ընտանիքը գաղթել է Երևանից։ Դրա համար նա իրեն այսպես է պահում, այսինքն հայամետ որոշումներ է կայացնում, հայամետ արարություններ է անում և հայերին է ներգրավում իր աշխատակազմում։ Սա մեծ վրդողմունք էր առաջացրել ողջ Թուրքիայով մեկը։